Պետքետաքնության եւ օպերատիվ հետախուզության վարչության 11-րդ բաժին օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ Տավուշի մարզի Բերդ համայնքում գործող ընկերությունը, որը զբաղվում է հեղուկ գազի, բենզինի եւ դիզելային վառելիքի մանրածախ առևտրով, իրացումից ստացված հասույթներն ամբողջությամբ չի արտացոլում հարկային մարմին ներկայացվող հաշվարկներում։ Վարչության աշխատակիցները ստացված տվյալները մանրամասն վերլուծել են, մշակել են միջոցառումների կատարման հաջորդականություն, որից հետո իրականացվել են համալիր գործողություններ։ Ձեռք են բերվել եւ հետազոտվել են ընկերության գործունեության վերաբերյալ տվյալները, այդ թվում ներքին հաշվառման եւ սևագիր փաստաթղթերը։ Այդ տվյալները համադրվել են ՊԵԿ տեղեկատվական բազայում մարկա, նույն ժամանակաշրջանին վերաբերող ընկերության ներկայացրած հարկային հաշվարկների տվյալների հետ։ Պարզվել է, որ 2021-ից 26 թվականների ընթացքում ընկերության կողմից բենզինի, դիզելային վառելիքի եւ հեղուկ գազի վաճառքից ձևավորված հասույթից թեր հայտարարագրվել է շուրջ 1.3 միլիարդ ՀՀ դրամ։ Արդյունքում չի հաշվարկվել եւ պետական բյուջետ չի վճարվել շուրջ 415 միլիոն ՀՀ դրամ։ Փաստի առթիվ Արևույթ հանցագործության մասին հաղորդում է ներկայացվել Քննչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների եւ մաքսանենգությունների քննության գլխավոր վարչություն, որտեղ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Պետական եկամուտների կոմիտեն հարբճարողներին հորդորում է զերծ մնալ նման արատավոր վարքագծից եւ գործել թափանցիկ, իսկ քաղաքացիներին խնդրում է ձեռք բերված վարելիքի դիմաց պահանջել ՀԴՄ կտրոններ կամ օրենսդրությամբ սահմանված այլ հաշվարկային փաստաթղթեր։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։